Ուզում եմ ասել, որ մեծ ջիքեր չպահանջվեցին, որովհետև այդ 3 միլիարդը վստահաբար գոյացել է այդ թվում նախկինում ձեր եւ ձեր շրջապատի մարդկանց հարկերից խուսափելու մեխանիզմը գործարկելուց։ Դրա համար է, որ ձեզ տենց մռմռացրել է դա։ Երկրորդը, հեշտությամբ, որովհետև ես գիտեմ, որ այդ թվում Հայաստանում կա ավանդույթ, ենթադրում եմ, այսօր ձեր խմբակցությունում էլ կա այդ ավանդույթը, որ ծրարով փողեր եք ստանում ձեր ղեկավարի կողմից, համենայն դեպս նախորդող շրջան եւ իմիջիայլոց, ես ինչքան գիտեմ, քրեական գործեր կա, որ այդ թվում հանրապետության ղեկավարած անձի ընտանիքի անդամը, ասենք, այդ ճամպրուկով փողը մտնում էր կառավարություն կամ նախագահի աշխատակազմ, ու բաներով, ասենք, օրինակ, պատկերացնում եք, ինչ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյան մի հատ դուրս պրծուկից ծրարով փող է ստանում, մի հատ էլ բան պետք է անի, երևի ձեռն էլ պետք է փաչեր։ Ես պատասխանատու ասում եմ, 2018 թվականից էս կողմ, իմ վարչապետ ընտրվելու օրից էս կողմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունում այդպիսի բան չի եղել եւ չի էլ լինելու։ Եվ ես կարծում եմ, որ այո, այսօրվա կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը իր արձանագրած տնտեսական եւ բյուջետային արդյունքներով պետականությունը ամրացնելու իր ռազմավարությունը պետք է շարունակի։ Եւ այո, մեր պաշտոնյան չպետք է ենթակա լինի որևէ կողմնակի, բա սովորել եք, հա, որ օլիգարխները բանը դռները քացով տալով մտնեն պաշտոնյաների դուր, ոտերները կջարդենք։ Հələ թող մեկը պատշաճ հարգանքով չմոտենալ յուրաքանչյուր պետական օրգանի եւ պետական ինստիտուտի, ոտերները կջարդենք։ Երկրորդը՝ թոշակառու տատիկների եւ պապիկների մասին։ 2018 թվականից մինչեւ օրս թոշակները բարձրացել են մի քանի անգամ տարբեր որոշումներով, նվազագույն կենսաթոշակը կրկնապատկվել է։ Այստեղ բարդությունը ես ուզում եմ մենք պարզ հասկանանք ինչի մեջ է, որովհետև թոշակառուն 470 հազար, 500 հազար մոտ է եւ նպաստառու։ Ինչ։ 6 նպաստառու եւ թոշակ, ես 2018-ի թիվն եմ ասում։ 660 հազար մարդու մասին է խոսքը։ Եվ մենք թոշակառու տատիկներին ոչ թե 10 հազար, 100 հազար, 200 հազար, 500 հազար, 1 միլիոն դրամով ենք բարձրացրել, տիկին Ավանեսյան, առողջապահության, առողջության ապահովագրության մասով։ Մենք այսօր 60, 65 տարեկան եւ բարձր տարիք ունեցող թոշակառուներին միլիարդների, միլիարդներ, տասնյակ միլիարդներ ենք ուղղել պետական բյուջեից, որ เป զի մեր սիրելի տատիկների եւ պապիկների հոգսերը հոգան։ Ընդ որում ծառայություններ, որ նրանք նախկինում անվճար երբեք չեն ունեցել, երբեք Հայաստանի պատմության մեջ։ Մենք երբ որ հետազոտել ենք այդ թվում մեր սիրելի տատիկների եւ պապիկների կարիքները, տեսել ենք, որ իրանց առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ կարիքը առողջապահությունն է, եւ մենք տասնյակ միլիարդներ ենք ուղղել դեպի առողջության ապահովագրություն։ Մենք անկանխիկ առևտրից հետ վճարի համակարգով էլի միլիարդներ ենք ուղղել դեպի թոշակառու մեր տատիկները եւ պապիկները։ Թիվը հիմա ծրագրի սկզբից մինչև հիմա, ասինքն 32, այս տարի էլ ինչքանով ենք ավելացնել։ Այսինքն տասնյակ 100 միլիարդ, տասնյակ միլիարդների մասին է խոսքը, եւ երկրորդը, այո, պետական պաշտոնյան, որովհետեւ ինչ է ալնում, այստեղ դուք էլ հարց եք տալիս, ստեղ էս խնդիրը կա, ոնց եք լուծելու, ստեղ են խնդիրը, են խնդիրը, պետական պաշտոնյան պետք է լինի գերկենտրոնացած իր աշխատանքի վրա եւ զերծ որևէ կողմնակի ազդեցությունից, զերծ որևէ կողմնակի ազդեցությունից։ Այդ թվում գիտեք ինչ, հիմա կարող է լավ չլինի ինչ էլ է, այդ թվում պետք է որոշակի նաև հարազատների, բարեկամների, տարբեր խնդիրների առաջ խեղճանալու տրամաբանություն։ Պետք է կենտրոնացած լինի իր աշխատանքի վրա։ Այո, թալանածը ձեզանից հավաքել ենք եւ բաշխել ենք թալանածի 0.00, թալանածից հավաքածի 0.000.1%-ը հավաքել ենք եւ բաշխել ենք, ուժեղացրել ենք, ներդրել ենք մեր պետական ապարատի վրա, Որովհետև մենք մեր սեփական միշիկը չունենք ու չենք ուզում ունենանք, որ մտնի պաշտոնյաներին բան անի, ծրարով փող կտա եւ այլն, եւ չենք էլ ունենալու։ Եւ այո, ճիշտ ենք արել, սրա արդյունքի շահառուն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։